բادرած մի այն ճշվարություն է, բادرած մը հաջելի բան չէ, եթե մարդիկ մտածեն որ իրենց բարձ կյանքը գրնան շարնագել եւ նույն ադեն բادرած մտանի ուրեմն շատ աբուշ են զայքներ դարձել ախոտ կեքո սուրբ երթումով անվարա դու մեր մաշտե մոնտե ավո մեր մորչա ուշ արաբա Սենքներ դարձել աղոտ կեքով սուրբ երթումով անվարա դու մեր մաշտե մոնտե ավո մեր մորչա ուշ արաբա դու կաչ հայդուկ մեր զորավա Ուֆիդայի գեներալ Անմանացոտ Սին որ ազգի Դու ուղեկից դարեկան Դու կաչ հայդուկ Մեր զորավար Ուֆիդայի գեներալ Անմանացոտ Սին որ ազգի Դու ուղեկից դարեկան շարժել այդ պատրազմի համար, որպեսի շուտ վերջացնենք, ինչքան գամաց աշխատիք, այնքան երկար վիլա, այնքան ճժվար վիլա, այնքան զոհեր վիլան, պետք է հիմա մեր ամբողջ ուժը թրենք աս կորձի մեջ, հաղթենք ու վեր, խաղողություն վիլա միայն մեր հաղթանակով, անկարելի է խաղողություն դեսնել առանց մեր հաղթանակի, իրավունք չունենք, ծաղողել պիտի ընենք։ Այն գամայական սահմաններ, որ կծեցին 1921 թվականին, ոչ մեկ գաղունին իրականության էր։ Եվ մենք վերահաստատենք իրականությունը մեր զենքերով, ճշմարտը։ Մեր ուշերու, մեր սրտերու, Ազնի վարդար միշտ գաս Եվ մասիսի սիրուց վարված Մոնտե ավոգ կմանաս Մեր ուշերում, մեր սրտերում Ազնի վարդար միշտ գաս Եվ մասիսի սիրուց վարված Մոնտե ավոգ կմանաս Դու կաչ հայդուկ մեր զորավար Ուֆիդայի գեներալ Անմանացոտ Սին որ ազգի Դու ուղեկից դարելին Դու կաչ հայդուկ Մեր զորավար Ուֆիդայի գեներալ Անմանացոտ Սին որ ազգի Դու ուղեկից դարելին Դու ուղեկից դարելին Մեր սուրբ մոնտե Մելքոնյան